Շնորհակալություն։ Ես երկու դիտանկյունից եմ ուզում հարցը տալ։ Մի դիտանկյունից որպես սպառող, այսինքն հերոստատեսության եւ ռադիոյի սպառող եւ երկրորդ որպես իշխանություն ներկასնող ապադգամավոր։ Առաջի կողմից, այսինքն որպես ապադգամավոր, մենք մտահոգ ենք եւ մտածում ենք, որ հանգarts Հեռուստատեսյա, մամուլ, ռադիո ազատ լինեն, ինչը դուք չաշթեցիք ձեր խոսքում, բայց դա ելում է երբեմն որոշակի ամենաթողության։ Այսինքն մենք ընդգնում ենք երկու քարի արանքը կօպիտ ասած։ Մի կողմից կարքավորել, Այսինքն միացնում են հերոստացույցը եւ տենում են տեսնում են անորակ սերիալներ ոչ նորմատիվային բառապաշար ու Եվան, Եվան, Եվան։, եվան, եվան Կրթական, բովանդակային, աշակութային, ուրեմն հաղորդումների բացակայություն, հատկապես պրիմ ժամերը, այսինքն ժամերը, այսին երբոր մարտիկ տանն են եւ նայում են հերոստա տեսությունը հիմա այս մարտիկ մեզ որպես ռարողներ ես եւս այսին պահանջում են մաքրել եթերը եւ ասում են երկու տարվա ընթացքում ինչքանով է եթերը մաքրել որտեղ նույն սերիալները երկու տարի նույն ձեւով շարունակվում են հիմա մյուս մ, մյուս հարցը որ ուզում եի տալ սա մի հարց որ պես այսինքն երբ են եթերը մաքրելու սա պոպուլիստական չի սա սպառողի տեսանկյունից հնչեցվող ռացիոնալ հարց է մյուս կողմից երբ որ ասում ենք հերոստատեսությունները գնում են, վաճառում են, պետությունը որևէ տեղ չի խառնվում հերոստատեսությունների այդ վաճառելուն գնելուն։ Հիմա սաս գրոտես կանենք, ենթադրենք մոտ նացիստական ուժ եկել եւ որոշել է հերոստատեսություն առնել, եւ թակնված իր ծրագիրն է իրականացնում ու քարոզում է բաներ, որոնք մենք մես երկրին, այսինքն ոչ թե իշխանությանը, երկրին պետությունը վնասում են։ Մենք ո՞նց ենք դա վերահսկելու, այսինքն՝ ตุգանելով, իմ կարծիքով, եթե ตุգանել, ապա ավելի խիստ, չի՞ դեմ փակել եւ այլն, բայց փակելն է գալիս հանգեստ նման դրան, որ մամուլի ազատություն եւ այլն։ Այս երկու քանի հարցում գտնվող մի պրոցեսա, որտեղ շատ նորբ գործողություններ են ընդհանրում։ Մինչեւ հարցին պատասխանելը, պարոն Հովանեսյան, դուք 40 վայրկյան ավել հարցին դรามադրեցիք, հիշեցնեմ որ կան նաեւ արձագանքի հնարավորություն։ Եթե շատ երկարա ցավալունա կամ երկու հարց ունենք խնդրում եմ նաև օգտվեք այդ արձագանքի հնարավորությունից որովհետև ես ընդամենը ուզում եմ հիշեցնել որ շատ շատ հագեցած այսօրվա մեր օրակարգը դեռ երկար զեկույցներ կան որเปզի գոներ այսօր ավարտենք, հա? ասเปս լավագույն կանխատեսումներով, խնդրեմ։ Շատ կարճ որտեվ հարցերը շատ են, լի բվանդակային շատ չ, չ, չեմ կարախորարան, բայց տեսեք, ազատությունը դա հիմնարար իրավունք է, որը այսօր մտնում է այս բախման մեջ, այլ հիմնարար իրավունքի այդ մարդկանց ստանալ անկողմնակալ եւ ճիշտ գրիդ տեղեկատվություն։ Հավոք Հայաստանում եւ ոչ միայն Հայաստանում ընդհանրապես ժամանակին այդ խնդիրը հեշտ է լուծում որտեղ համանափակ ռեսուրս կա ցանկացած պետություն կարողանում է դավարաշկեր այսօր երկրորդ հիմնարար սկսվում է մարդկանց իրավունքը ստանալու օբյեկտի ինֆորմացիա հա պետք է օրենսդրերին կարգավորվի ինչը կարգավորում են օրօրենքով այսինքն ցանկացած հերրոստանգերություն Բովանդակային համանախապակումներով ունենում եւ այդ հարցը օրենzdորերեն լուծվում է։ Երկրորդը՝ ես մի քիչ համաձայն չեմ, պարոն Հովանեսյան։ Մաքրել եթեเร դա ծայրահեղ ፖպուլիստականն ոչ թե ፖպուլիստական։ Չկա այդպիսի հասկացություն։ Մաքրել, մաքրել, ինչը մաքրել, ո՞նց մաքրել, ինչից մաքրել։ Որակի, ինչ որակի, չէ, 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 սպասեք։ Որնա քարոզը, հա, ինձ համանունները տվեք, հա։ Ամեն ին� մեկը քարոզը մեկնահասկանում։ Մեկը Մարտու իրանկների պաշտպանությունը սերական փոխարմասնությունների քարոզա հա անվարոյական համարում մյուսը համարում է հա մարդու իրավունքների պաշտպանություն ինչից ենք մաքրում հա մեքից մյուսից երրորդից է հանգական սերիալից թե հայկական սերիալից մաքրել այդպեսի հասկացություն չկա եթերը պետք է կանոնակարգվի եւ նոր օրենքով փարկասո մենք նշում են, ենք օրենքում նշվում է եւ հույս ունեմ դուք կընթունեք այն ա, մինիմալ հանրոկոդ բովանդակության ծավալը որը պետք է բոլոր հեռուստարան ու գերությունները որոնց գործում են հանրային տիրույթում պետք է ապահովեն բայց տեսեք ամբողջ աշխարում այդ խնդիրը լուծված չի ճաշակի ճաշակի դեֆինիցիաներ աշխարում չկան ինչ իմ համար ճաշակով չի մեկ ուրիշի համար կարող է ճաշակով լինել եւ եթե հայաստանում կան մարդիկ որոնք սիրում են հա ճարկելված մշակութային դրսեւորում են օրինակի համար այս կամայ երկչի համերգներ հերոստանկերությունները պարտավոր են բավարարել այդ այդ պահանջմունքը մարդկանց Այսինքն, այստեղ շատ ճնայած փarkածով մեզ այս նոր օրենքի նախագծով դրված է դրված են լիազորություններ կարգերը սահմանել, հա, ազգական հաղորդման, երաշտական, աշխատային կրթական եւ մեր գոլեգաների հետ աշխատելով եւ Էնջոների եւ ազգային ժողովի հետ մենք կփորձենք դնել մինիմալ այդ համանապակունները, որտեղ որpիսի կարողանանք բարձրացնել եթերի ворակը բայց պահանջել կոմերցիոն հերուստանգերությունից այն ворակը որը մենք տեսնում ենք կամ ուզում ենք տեսնելում տեսնել հանրային հերուստանգերությունում հնարավոր չի ամբողջ աշխարհում դուք երևի տեսել եք հենց այն հետո կշանանք Բանակապեն, երբ որ ասում ենք մաքրել, ի նկատունենք օրինակ կարտայտություն, մկրատով բերանը ճղեմ։ Սերիալի մեջ, որը դուք եлек նկատել եւ բան է կար, դուքանել եք կարծում դրա համար։ Այո։ Այսինքն դա դուք եлек այդ գործառույթը անում, չգիտեմ, դա կուզեք ասեք կանոնակարգել, կուզեք ասեք մաքրել, բայց ը նմանատիպ երևույթների բացառնող մասին է խոսքը, որը նաև հանձնաժողովը նկատել եւ կարծեն դուգան դուգանել, եթե չեմ սխալվում, որ դրա հետ կապված է։ Ես դա էի նկատիունը, եւ այս տեսանկյունից ծայրահեղ ፖպուլիստական չէ, որտեղ դուք եկել եք այդ գործնույթцам զբաղվում, եթե այդպես է։ Եվ երկրորդ, օբյեկտիվ ինֆորմացիա, որ ասում են օբյեկտիվ ինֆորմացիա, նորից է ս օբյեկտիվ ինֆորմացիայի սահմանները ճշտելը էլի բարդ թե, որովհետեւ այդ ինֆորմացիան կարող է ненձ այնպես մատուցվի որ չի դեմ հարցականներով, հա, եւ այլ ձևերով, որ նորից դրա ակունքները գտնելը բաղականի բարթ է դառնում, այսին ոնց ենք պատրաստում այդ օբյեկտիվ ինֆորմացիան մենք ապավել, որովհետեւ եթե նորից գնացինք դրա հետից, ասեն են, ահա, իշխանությունը փորձում է իր համար ինֆորմացիոն իրեն հաճելի ուրեմն բաները սահմանել եւ դրանով առաջնորդվել։ Ճիշտ է, բայց եթե մենք խոսանք միայն օբյեկտիվության մասին, ինքը որով է բնորոշվում չի տալիս, մենք ընդհանրապես որպես աշխատանքային, հա, դեֆինիցիայենք օբյեկտիվությունը, բայց դրա հետ կա բազմակարծություն, դրա հետ կա բազմակողմանի ինֆորմացիա, դրա հետ կա խոսքի իրավունքի, հա, պատասխան։ Ի... խոսքի իրավունք եւ տասնյակ այլ ձևակերպումներ որոնք նոր օրենքում կան Օրինակ, ե, որ երբ դու ծույց ես ցնել քաղաքական գործչին, քաղաքական շոուի ժամանակ դու անպայման նշում ես իր քաղաքական պատկերալությունը, այսինքն օբյեկտիվության տակ 7-րդ հոդվածն է, եթե, եթե, եթե չեմ սխալվում, օրենքի նախագծի, որը ինչ որ çapով փորձում է այդ խնդիրը կարգավորել եւ նվազեցնել մանիպուլյացիայի հնարավորությունը հեռուստаնկերություներով, բայց այստեղ էլի մենք ինքներս մեզ հիացթապեցնենք ցանկացած լրատվամիջոց նա դա նաեւ մանիպուլյացիայի գործ դիքե եւ ընդհանրապես դա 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 չեզոքացնել, հա, զրոյը վերել հնարավոր չի։ Եթե որ մենք խոսում ենք արկախավորման մասին, մենք խոսում ենք բոլոր այդ բացասական երևորտին նվազեցման մասին, բայց կատարյալ եթեր ողանջել ես կարծում եմ հնարավոր չի։ Եթե անկերսենք